Այս ժամանակավոր պաշտոնակատար նշանակելը ինչով է պայմանավորված, այսինքն համայնքապետի լիազորությունն են դադարում։ Տեղական ինքնակառավարման մարմինների լիազորությունները կլոր 5 տարի են։ Նախորդ կազմը 7-րդ գումարումը ուժի մեջ է մտել 16 թվականի հոկտեմբերի 10-ից եւ այժմ հոկտեմբերի 10-ին եւ ավականու կազմը եւ քաղաքապետի լիազորությունները դադարել օրենքի ուժով եւ հենց նույն օրենքով կառավարությունը վարչապետը նշանակում է պաշտոնակատար։ Ավականու պաշտոնակատար չի ձևավորվում, ինչպես հասկանում եք, համայնքապետինը նշանակում է, ինչպես եղավ փետրվարին մի շարք համայնքների դեպքում, երբ լիազորությունները դադարեցվեցին եւ նշանակվեցին պաշտոնակատարներ։ Այլ հարց է, որ իմանալով այդ ամենը, պետական իշխանությունը Գյումրու ավականու ընտրությունները եւ միուս մի շարք համայնքների ընտրությունները կարող էր օրինակի համար 1 ամիս առաջ նշանակել, որպեսզի ընտրությունը եղած ավարտված լիներ եւ նոր ընտրված համայնքապետը պատրաստ լիներ լիազորությունները ստանձնելու նախորդի լիազորությունների ավարտի պահին, այսինքն հոկտեմբերի 10-ին։ Դա չի արվել եւ արդյունքում արանքում ստացվում է խզում, 10-ականի օրվա խզում առնվազն։ Պաշտոնակատարը պետք է պաշտոնավարի, մինչև նոր ընտրության արդյունքները հայտնի լինեն, ավականը առաջին միստը լինի եւ համայնքի ղեկավար ընտրվի, ավականին մտնի վիրազորությունների մեջ։ Սա վատ է, խզումը անցանկալի է, որովհետեւ մինչև մարտը շատ լավ գիտեն պարոն Մարգարյանին, Պարեխիչ Պաշտոնյանը, մինչև ծանոթանա ամբողջ համակարգին, մինչև տնել վերցնել, պետք է իր հանձնելու ժամանակը։ Իհարկե նաեւ կարող են լինել արտակարգ դրություններ ռազմական դրության ժամանակ, օրինակ, ինչպես գիտեք, ընդդրություններ չեն լինում։ Եթե հանկարծ հիմա որևէ նման դրություն լինի, քաղաքը կառավարվել է միայն պաշտոնակատարով, առանց ավականի եւ այնքան ժամանակ, քանի դեռ այդ դրությունը չի լուծվել։ Սա վատ է, սխալ է եւ իշխանությունը պարտավոր է սա կանխատեսել, կանխատեսելու բան չկա, օրացուցային բան է, պետք է իմանային եւ ավելի վաղանային այս ընտրությունները, որ լինելու են հոկտեմբերի 17-ին։ Կարող են այս ընթացքում օրինակ Սանոյանը նշանակել, նշանակում։ Հա, այդ վարչապետի կանքն է, վարչապետը ինչպես հարմար գտնում է, այնպես է նշանակում է պաշտոնակատար եւ Սանոյանի կամ ուրիշ տեղակալի կամ որևէ ուրիշ պաշտոնյայի որոշելիքը չէ։ Ինչպես ասաց պարոն Մարգարյանը, իրեն մարսպետն է առաջարկել, համաձայնել է, վարչապետն էլ հրամանակել։ Կարող էին բոլոր Իջևանցու նշանակել պաշտոնակատար, Դիլիջանցու նշանակել, այնպես որ դա հայեցողաբար կայացվող որոշում է։